Հարգելի ընկերներ, վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն տաղարան հաղորդաշարից։ Ալուկա աղա շինվերե երգամ ատի դուդ տրվերե ախսի մն նամներս յարս մեջ կորեդե Մինչև 1989-ի ամառը, երբ Հալեպի մեջ հանդիպեցանք Բալուցի Մարոն Ալբանդյանին, Բալուն մեզի համար բոլորովին տարտամ գոյություն մներ, իսկ երգաբանահյուսական առումով և ժողովրդական կենդանի ստեղծագործական կալվածեն ներս գրեթե բացակա։ Այսօր շնորհիվ Մարոն Ալբանդյանին, Բալուն կարևորագույն ներկայություն մնա տասնամյա մեր հետազոտությունների արդյունքը եղող հավաքածուին մեջ։ Պետրոս Ալահայտոյան, Բալուի և տարածաշրջանի երաժշտական ազգագրական հավաքածու, Գլենդել, Կալիֆորնիա, 2009 թվական։ Արևմտյան Հայաստանի Բալու կամ Բալահովիտ գավառը գտնվում է հայկական Տավրոս լեռնաշղթայի հյուսիսային ստորոտին տարածված շրջանաձև հարթավայրում։ Գավառին սահմանակից են Կարինը, Էրզրում, հյուսիսից, Բաղեշը կամ Բիթլիսը և Մուշը արևելքից, Խարբերդն արևմուտքից և Տիգրանակերտը հարավից։ Արածանի գետը բաժանում է գավառը երկու հատվածների։ Արածանիի հարավային ափին երեք կողմից գետի ոլորանով շրջապատված տարածվում է գավառի կենտրոնը՝ Բալու բերդաքաղաքը։ Այս տեղանվան ծագման վարկածները տարբեր են։ Ժողովրդական ստուգաբանությունը Բալու անվան առաջացումը պայմանավորում է շրջակայքում Բալենու ընդարձակ այգիների գոյության հանգամանքով։ Որոշ ուսումնասիրողների կարծիքով տեղանունը ծագում է հնագույն շրջանում հայկական լեռնաշխարի այս հատվածում բնակվող Բալ ցեղի անունից։ Դեռևս մեր թվարկությունից առաջ 9-րդ դարում ընդգրկված լինելով ուրարտական պետության կազմում Բալուն այնուհետև ներառվել է Մեծ Հայքի ծոփ քնահանգում և Հայաստանի 387 թվականի բաժանումից հետո անցել բյուզանդական կայսրության տիրապետության տակ։ 6-րդ դարում Հուստինյանոս կայսեր կատարած վարչական բաժանման արդյունքում գավառը ներառվել է 4-րդ հայք աշխարում։ 11-ից 17-րդ դարերի ընթացքում Բալուն հաջորդաբար զավթվել է Հայաստան ներխուժած տարբեր ցեղերի և տերությունների կողմից։ Օսմանյան Թուրքիայի տիրապետության շրջանում այն իբրև գավառակ ընդգրկվել է նախ Խարբերդի, ապա Դիարբեքիրի, նախկին Տիգրանակերտ նահանգում։ Արգավան թողերը, բնական պաշարները, այդ թվում բղնձի, կավի ու քարածխի հանքերը և հիմնական առևտրական ուղեներից մեկի վրա գտնվելու փաստը նպաստել են միջնադարյան Բալուի տնտեսական և մշակութային ծաղկմանը։ Բալուի շրջակայքը հարուստ է եղել ինչպես հնագույն շրջանից պահպանված, այնպես էլ միջնադարում կառուցված ճարտարապետական հուշարձաններով։ Քաղաքի Սուրբ Մեսրոբ լեռան վրա պահպանվել են ուրարտական շրջանից հասած ամրոցի ավերակները, Մենուայի սեպագիր արձանագրությամբ։ Ըստ տեղական ավանդության, այս լեռան քարայրներից մեկում է ճկնել Մեսրոբ Մաշտոցը, հայոց գրերն արարելիս։ Միջնադարում հայ գրչության կենտրոններից մեկի հրճակ վայելող Բալու քաղաքը 19-րդ դարի երկրորդ կեսի դրությամբ ունեցել է 5 եկեղեցի և 2 երկսեռ վարժարան։ Ընդհանուր առմամբ գավառի գյուղերում գործել են ավելի քան 35 եկեղեցիներ։ Օսմանյան տիրապետության շրջանում Բալու գավառում գերակշռող թիվ կազմող հայերից բացի բնակվել են նաև թուրքեր և տարբեր քրդական ցեղեր։ Ժամանակի ընթացքում, սակայն, գավառի ժողովրդագրական պատկերը փոխվել է ի վնաս հայկական տարրի։ Բալուի հայությունը զգալի կորուստներ է կրել հատկապես 1895 թվականին Սուլթան Համիդի կազմակերպած հայկական ջարդերի ժամանակ։ Գավառի հայության մեծագույն մասը 1915-ից 23 թվականների ցեղասպանության զոհ է դարձել։ Պետք է նշել նաև, որ թե 1895, թե 1915 թվականների կոտորածների ժամանակ բալուցիները հերոսական ինքնապաշտպանական մարտեր են մղել։ Եղեռնից փրկված բալուցիներն ապաստանել են Սիրիայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում և այլուր, հավատարիմ մնալով ազգային սովորույթներին, պահպանելով և սերունդներին փոխանցելով հայրենի գավառի մշակութային ավանդույթները, այդ թվում Բալուի հարուստ և ինքնատիպ երաժշտական ֆոլկլորը։ Բարի լեգ, աղջիկ նազերով, դղակ սազերով, բարի լեգ։
Բալուին նվիրված գրեթե բոլոր ուսումնասիրություններում, որպես տեղի բնակչության նկարագրի էական գործոն, նշվում է երաժշտական բացառիկ օժտվածությունը։ Հարություն Քահանա Սարգսյանի հավաստմամբ, բալուցիները բնությունից օժտված են քաղցրալուր, լայն ձայնասահման ունեցող և շատ ճկուն ձայնով։ Երգն ու պարը թե գավառի կենտրոնի, թե գյուղերի բնակչության կյանքի ու կենցաղի անբաժանելի մասն էր, ժողովրդական ծեսերի պարտադիր բաղկացուցիչ է։ Բալուին նվիրված աշխատությունները, որոշակի պատկերացում տալով այս շրջանի հարուստ երաժշտական ֆոլկլորի մասին, ցավոք չեն ներառում ֆոլկլորային նմուշների օրինակներ։ Բացառություն է կազմում վերոհիշյալ Հարություն Քահանա Սարգսյանի երգը, որտեղ գավառի հիմնական ծեսերի նկարագրությունից բացի բերված են նաև որոշ ծիսական երգերի բանաստեղծական տեքստեր, ինչպես նաև հազվագյուտ նոտագրված դրվագներ առանձին երգերից։ Բալուի ֆոլկլորը նվազագույն չափով է ներկայացված նաև հայ ժողովրդական երաժշտության նմուշների միհեսկայական զանգված ընդգրկող ազգագրական ժողովածուներում։ Այս էական բացը զգալի չափով լրացվել է լիբանանահայ արվեստաբան, երաժիշտ և բանահավակ Պետրոս Ալահայտյանի ջանքերի շնորհիվ, ով 1989-ից 99 թվականների ընթացքում Սիրիայում բնակվող ծագումով բալուցի երգասած Մարոն Ալբանդյանից գրառել է Բալուի ավանդական երգերի ու պարերի մի ստվար զանգված, փրկելով հայ երաժշտական ֆոլկլորի այդ արժեքավոր շերտը անդառնալի կորստից։ Մարոն Ալբանդյանից գրառած թվով 72 նմուշները տեղ են գտել Պետրոս Ալահայտոյանի Բալուի և տարածաշրջանի երաժշտական ազգագրական հավաքածու վերնագիրը կրող աշխատության մեջ, հրատարակված Գլենդելում 2009 թվականին։ Հատորում զետեղված են նաև երկու լազերային ձայնասկավառակներ, որոնք ընդգրկում են վերոհիշալ նմուշների ձայնագրությունները երգասացի կատարմամբ։ Երաժշտական նյութի նոտային վերծանությունը կատարել են Պետրոս Ալահայտոյանը և Ալինա Փահլևանյանը։ Նախ երգասացի մասին։ Մարոն Ալբանդյանը ծնվել է 1936 թվականին Սիրիայի Հալեբ քաղաքում բալուցիների ընտանիքում։ Բալուի ավանդական ֆոլկլորը նա յուրացրել է ինչպես ընտանիքի անդամներից, առաջին հերթին հորից և հորեղբայրներից, այնպես էլ ավագ սերնդի իր հայրենակիցներից։ Երգասացի հավաստմամբ հոր պահանջին անսալով նա ներկայացրել է Բալուի երգերն առանց փոփոխության, այնպես ինչպես լսել և սովորել է իր հարազատներից։ Բացի Բալուի երաժշտական ֆոլկլորի տարբեր ժանրային դրսևորումներից, ծիսական երգեր, սիրերգեր, օրորոցայիններ, պարերգեր, հայրենասիրական երգեր եւ այլն, Մարոն Ալբանդյանի երգացանկն ընդգրկում է Բալուի հարակից շրջանների, Մուշ Սասունի, Տիգրանակերտի ֆոլկլորի նմուշներ, ինչպես նաև աշուղական և քաղաքային երգեր։ Տաղարանի այս և հաջորդ թողարկման ընթացքում երգասացի կատարած առանձին նմուշներով ես կներկայացնեմ բուն Բալուի և հարակից շրջանների երաժշտական ֆոլկլորի հիմնական ժանրային շրջանակը։ Առավելագույն օրինակներով ներկայացված ժանրերին ավելի մանրամասն կանդրադառնամ առանձին հաղորդումներով։ Մարոն Ալբանդյանի կատարած ծիսական ժանրի նմուշների զգալի մասը վերաբերում է հարսանեկան ծեսին։ Հարսանեկան երգերի շարքում առանձին ենթախումբ են կազմում հարսի լացեր գերը, որոնք հնչում էին հայրական տնից հեռանալու, հարազատներին հրաժեշտ տալու պահին։ Հարսի լացեր գերը բովանդակային և ոճական աղերսներ ունեն ողբերգի կամ լալիքի ժանրի հետ և համարվում են վերջինիս ենթաճյուղը։ Ըստ Արուսյակ Սահակյանի մեջբերում, աղջիկը հայրական տնից մեկընդմիշտ հեռանալը և որբանալու իմաստն ունի իր մեջ, և օտարություն գնալու, և պանդխտության է նմանեցվում, և նույնիսկ կորչելու մեջբերման ավարտ։ Բալուի ավանդական հարսանեկան ծեսից կհնչի «Էկան կտանին հարսի լացերգը»։ Հատկանշական է, որ երգի մեղեդին իր ծավալման ընթացքում հիմնականում շոշափում է ձայնակարգի ընդհանուր հնչյունաշարի ստորին, համեմատաբար նեղ ձայնասահման ունեցող ոլորտը, որի վրա հիմնված ելևէջներն ունեն խոր վշտի, հոգեկան ցավի հուզական երանգ։ Էկան կտանին զնգելո, գար իր սոլերով զնգելո, գար իր սոլերով զնգելո, էկան կտանին լալով ուղպանո, Kruk kapeyen bilbili şalo Hınsor kağıtçek Kodin kapeyçek Gamçını deyçek Harsnugun amcı Gangtane, danein
tordanin sorg danin vaghe peren sorg danin zakin gape. Բալուի շրջանից իսական երգերից կլսենք նաև վիճակի երգը, որը Մարոն Ալբանդյանի կատարած միակ նմուշն է Համբարձման ծեսի Բալուի ավանդույթից։ Հայտնի է, որ քրիստոնեական կարևորագույն տոները նշելու ժողովրդական սովորույթներում գոյատևել են հեթանոսական շրջանի առասպելաբանական և պաշտամունքային պատկերացումների որոշ արձագանքներ։ Քրիստոսի Համբարձման ժողովրդական տոնակատարության մեջ, օրինակ, առկա են Զարթոնք ապրող կարնանային բնության պաշտամունքի որոշ տաժեր։ Համբարձման տոնակատարության առանցքային պահերից է վիճակ հանելու կամ գուշակության դրվագը, որին մասնակցում էին բացառապես երիտասարդ կանայք և աղջիկները։ Այս դրվագին է առնչվում ներկայացվող վիճակի երգը։ Բովանդակային առումով ծիսական ոլորտի հետ կապված այս նմուշը իր լեզվավոճական գծերով տիպական պարերք է, ինչի մասին են վկայում թե ձայնակարգային հիմքը, թե մեղեդիական զարգացման սկզբունքը, միևնույն թեմատիկ կորիզի բազմակի, այս դեպքում տարբերակված կրկնություն, թե վերջապես պարային հավասարաչափ շեշտված ռիթմը։ Ծիսական երգի և պարերքի ժանրային փոխներթափանցում նորինաչափ է հայ ժողովրդական երաժշտությանը, քանի որ, ինչպես Մարգարիտ Բրուտյանն է նշում, պարերքի հիմնական ակունքը հեթանոսական ծեսն է։ Urkonam ardigmunim a shura churcheni dar cherelu digmunim a shura churcheni dar cherelu zarajgherov guzeng achchignogherov guzeng dran pekhirov guzeng zarajgherov guzeng achchignogherov guzeng dran pekhirov guzeng lusingam pagne cherer pagnare povle tsvere lusingam pagne cherer pagnare povle tsvere mangik drande Serer kitser morgan serer morgan sirde ay rerer khoch mi khurban gerere vajge vajagne egere eger echer tser tura vajge vajagne egere eger echer tser tura metvetkem balul kuze pezdik petken ag kuze sebaven havgit kuze garmir goven ye guze ese baben havgit guze garmir goven ye guze Մարոն Ալբանդյանի երկացանկում էական տեղ են գրավում պարերքերը եւ պարեղանակները։ Պետրոս Ալահայտյանի դիպուկ բնորոշմամբ Մարոն Ալբանդյանը ավելի պարասաց է, քան երկասաց։ Պարերքերը իր բերնին մեջ կատարելապես կպարեն։ Հեղինակն իրավացիորեն հավելում է նաեւ, որ այս առումով չափազանց կարևոր է Մարոն Ալբանդյանի վարպետ պարող լինելու հանգամանքը, պարի տարերքն ու ոգին անմիջականորեն զգալու եւ վերարտադրելու ունակությունը։ Կհնչի «Տալ-տալա» կոչվող պարերքը, Բալուի ֆոլկլորի այս ժանրը ներկայացնող գեղեցկագույն նմուշներից մեկը, որն առանձնանում է մեղեդիական դարձվածքների արխաիկ նկարագրով և յուրահատուկ կենդ չափով, 5/8. Պարերքի ձայնակարգը տիպական է հայ գեղչու գերաժշտության մի շարք ժանրերին, այդ թվում կատակային երանգ ունեցող սիրային թեմայով պարերքերին, որոնց դրսևորումներից է ներկայացվող նմուշը։ Paharaker kirge udairan ye eresdgar birer bagne utqa
Or găsen Istanbul, sirdes gătânda. Or găsen Istanbul, sirdes gătânda. Vahna merta să cicas, dușma să gânda. Vahna merta să cicas, dușma să gânda. Dal, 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 boid gurban. Dal, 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 boid gurban. Mi gugut para ger kirgelul hayran. Ye eres idgar nirer bagne lud gurban. Օրորոցայինի ժանրը Մարոն Ալբանդյանի երգացնյութում ներկայացված է երկու նմուշներով։ Դրանցից երկրորդը, «Օրոր օրորիկ» վերնագրով, տիպական օրորոցային է իր երաժշտավոճական հատկանիշներով. Լայնաշունչ մելիզմներով հագեցած մեղեդի, որը զուգորդվում է ասերգային դրվագների հետ։ Ժանրի տեսանկյունից ինքնատիպ է բանաստեղծական տեքստի դիալոգային կառուցվածքը, ինչի շնորհիվ բացահայտվում է երգի հայրենասիրական բովանդակությունը։ Օրորոցի երկրորդ տան բանաստեղծական տեքստը ներկայացնում է մանկան դիմում սփոփանքն ուղված մորը։ Լսենք օրորոցայինը, իսկ բալուի և տարածաշրջանի ֆոլկլորի այլ ժանրերի նմուշներին ես կանդրադառնամ հաջորդ հաղորդմանը։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն «Տաղարան» հաղորդաշարից։ Հեղինակ՝ Գայանե Ամիրախյան, հնչյունային ռեժիսոր և երաժշտական ձևավորող՝ Մհեր Պետրոսյան։